Հայաստանում առաջին անգամ պետությունը իր վրա է վերցնում բնակարանի ձեռքբերման համար հիպոթեկային վարկի տոկոսները մարելու պարտավորությունը։ Դա հնարավոր է դարձել եկամտային հարկի մասին օրենքի փոփոխությամբ։ Բնակելի շենքում անմիջապես կառուցապատողից կամ պետությունից բնակարան ձեռքբերելու դեպքում հիպոթեկային վարկի տոկոսների չափով քաղաքացիներին վերադարձվում է իրենց վճարած եկամտային հարկը։ Օրենքը վերաբերվում է 2014 թվականի նոյեմբերի 1-ից հետո ձեռքբերված բնակարանների հիպոթեկային վարկի տոկոսների մարմանը։ Սա աննախադեպ նախաձեռնություն է հայաստանյան իրականության մեջ։ Գործընթացի առաջին գնահատականը տալիս են կառուցապատող ընկերությունները։ Ձյան շատ պրոգրեսիվ ու շատ լավն էր, որ այդ տոկոսները կոմպենսացվում են։ Եթե օրինակ հիպոթեկային վարկի տոկոսները եւ եկամտարկը հավասարում, ապա դուրս է գալիս, որ դու ինքը կարող ես ձեռք բերել բնակարան հիպոթեկային վարկով անտոկոս։ Եկամտային հարկի վերադարձի գործընթացը արդեն մեկնարկել է։ Ֆինանսների նախարարի հրամանով գործառույթը վերապահվել է ստուգումների կազմակերպման եւ դիտարկման վարչությանը։ Առաջին արդյունքները առաջին ձեռքից։ Այսօրվա դրությամբ 13 միլիոն դրամի չափով 65 դեպքով իսկ վերադարձվել է եկամտային հարկ։ Համարձակ նախաձեռնություն ոչ միայն բնակարանի կարիք ունեցող բազմաթիվ քաղաքացիների, այլև տնտեսության աշխուժացման համար։ Նախաձեռնությունը էական ազդեցություն կունենա շինարարության զարգացման համար, համոզված են ոլորտի խոշոր կազմակերպությունները։ Սա չափազանց կարևոր էր, որը վստահ ենք, որ մեծ խթան կհանդիսանա շինարարությանը, բնակարաշինությանը եւ զարգ կտա ամբողջ տնտեսությանը։ Կառուցապատող ընկերության գնահատմամբ այս քայլով հատկապես կաշխուժանա էկոնոմ դասի շուկան։ Պահանջարկը մեծ է, սակայն հասանելի տների առաջարկն է քիչ։ Տնտեսական կարևոր նախաձեռնությունը սոցիալական ուղղվածությունից բացի կխթանի շինարարությունը, կզարգացնի հարակից ճյուղերը եւ կնպաստի արտասահմանյան ներդրումների ավելացմանը։ Գործընթացի արդյունավետությունը տեսանելի կլինի մոտ ապագայում, համոզված է կառուցապատող ընկերության ղեկավարը Լիլիթ Ասլանյան, ժամը լրատվական։